Wow, hot sunk there. Me Nike. Papa, that is Kenelo. Arana can hoop tour. Hoop tour, gang. My mama is trying. Push it, chica, chica. Arabatian Yotne Artnatzeling shot as Hush, Yev, Patrasten Gnal Otanavakayan. Look, Patrastek. Ayo! Urengilum. Abu Dhabi! Woohoo! Say, Ujami, Jerry, Jamit, the business thing, Jarevaline, Lunde, whatever tournament. Alec, Haseles, Mistelling McKenna, Alec is making chocolate lunches, or smoking a donoma, but when Gasselic or Gunalu Hank, yeah, large magnets. Alec, nay alikner en zovum. Alikneri mech en loganalo. Ha? Aknotsner en dnelu es, o alikneri mech loganas? Nstats pasveng michev men senyaka tan. Im amenachisirats paherits mekne, yerpor galis es yev trichkat shutelinum yev stipats linum spasel, bats մեզ ընթարաչեցին եւ ասացին որ 10 րոպեից կլինի սենյակը։ Բանի բանի սերվիսի ճանիկներ են, բայց ես եւ ես եւ երեխաները շատ ենք սիրում այս ճանիկները ճանաչել։ Սա է ուրիշ շատ Anna. Is Kima Chishamana Knagnal? Angel. Can it there? Ujeruneng. Is Kmezmutter Voroshuma or Portera Knedu? I carte Chelutvate. By Susam Gishere Kalutvi, Ariana. Kalutvi? Papa, that is Kenelo. Արտեստը ամեն ինչ մեզ մոտ լավ անցավ դիշերը։ Բաժանեցինք անգողինները, ճիշտ ձևով քնեցինք, պապան այս փոքր անգողնուց քնեց վերջապես։
դա լավ նորություն է մեզ համար։ Ալեքը համոզվեց, որ դա իր անկողինն է եւ այնտեղ պետք է դնի։ Այնպես որ լավ ենք անցկացրել եւ դիշերը, իսկ հիմա դե ինչպես մենք առավոտյան շուտ նախաճաշ եւ ծով։ This girl is on fire. This girl is on fire. Thank you. I'm going to go to the house. I'm այս ինչ կուզեմ կանեմ, նրա կուզեմ կփարթեմ։ Է։ Է։ Ուակա ուակա է։ Էս ինչերը սարեն։ Չա։ Չա։ Դեգնացի։ Տեսար քեզոնից մեծա։ Ամեն նայ դուրը բացվում է, որ զինվորները մտնեն մեջը։ Wow, this fast, Nikosh, yeah? Wow, I'm happy. You're happy, Nai. I'm happy too. Так, տղաներին թողել ենք հյուրանոցում։ Ես ու իմ աղջիկը սուեկել ենք Louvre. Տեսնենք ներսում ինչ սիրուն բաներ ենք տեսնելու։ Louvre Abu Dhabi, չէ՞։ Իրականում ամեն իսկականը Փարիզում է։ Այո։ Բայց հիմա մեծերքն է, եկել ենք արդեն։ Ու մաման ինձ ասել է, որ Louvre-ը գտնվում է ծովի վրա համարյա։ Համարյա, այո, այն կողմից ամբողջը ծովը երևում է։ Երևում է, չէ՞։ Just don't say it's love. You know it ain't sweet enough. Just don't say it's love. I've heard this shit too much. Just don't say it's love. And don't say. Indian movie exhibition now. Ալեքնել եկավ մեզ միացավ։ Ալեք եկավ մինարա ապրել։ Ալեք եկավ։ Ո՞նց ես նվագում, Ալեք։ Վաո։ Տեքստի։ Այ գնաց Ալեք նավակը։
Քաթ սիրուն տեղ են գտել։ Ընտրելու ենք այսօր այստեղ։ Հասել ենք տեղ։ Jack, Ellen Warner Brothers. Ինչ ես նայում եմ, ցույց տուր ինչ ես գտել։ Այ այս աղջկա մոտ ենք։ Այ այդ աղջկա մոտ ենք գնում։ Դե գնացինք, յան։ Over and out. Let's go. I'll be watching over. Over and out. Thank you. Thank you. Thank you, my friend. Yeah. Yeah, Alec. The way out. You all show strong initiative and determination to escape with your slave. Ah. It scares me. What do they call them? Please remain seated at all times. Ferrari Park. Alec, let's make it on night. Alec, is you ready? La. Love now. What are you doing? Come as next to. Yot. Yot. Մենք մեկ օրվա մեջ վերցրել ենք տոմսը, որի մեջ մտնում էր եւ Warner Brothers-ը եւ Ferrari Park-ը։ Եվ այդ անպայման պետք է մեկ օրվա ընթացքում գայինք։ Warner Brothers-ում անցկացրեցինք մոտավորապես 4.5 ժամ, բայց հիշացնում եմ, որ այդ 4.5 ժամը եւ ունես արագ հերթը անցնելու սենց փասեր, որովհետեւ ուրիշ դեպքում անհնար էր 4.5 ժամում այդ ամբողջը նայել ու երեխաների հետ։ Իսկ հիմա Ferrari Park-ում ենք եւ այն ատրակցիոն Ալեքին, որ շատ է սիրում, նստում ենք մոտավորապես 5 անգամ։ Մեր մոտ է տենց անցնում, բայց մամայի վրա էլ ուշը չկա, չկա։ Ալեք, are you happy? Yes. Հա? Are you sure? Tired? Alec, tired? Yes. Yeah. Ասել մաման ու Արիաննա, բարեց, բարեց։ Լավ է, շատ լավ է։
sakın gel. Ariana von ses. Ne yapıyorsun? Ortağız Dumnezeu shotgun. Gatuk shotgun. Ha. Birame shotgun. Ինչա քոշվում։ Ինչ սան։ Ոյ ապրես Ալեք ջան։ Արանա ջան հուպտուր։ Հուպտուր կանք, գաստուր, ուժեղ։ Ուժեղ, ավելի ուժեղ։ Դու հաղթես իր մամա, արաք։ Լաց է։ Մի արեց մաման, տանջեց իր կյան։ Ոչինչ, մի տարի հետո Արիանա։ Մամա, դա ծաղկեց։ Մամա, մամա։ Ուաու, դե դավայ, գնաց։ Հրի, գնա։ Ոպա։ Արիանա, դա թրի, ոչինչ։